Շեղավատեպի մաղլմթիան ռեգիոն է պշի, կարսեպուլի սացարմոյբի սագադը սախադո շեղավատեպի տիսարգեպլեպ են, ադգիլ ուբրիովսկի արերթի սոցիալուրի շեղավատի դավուծես տեպատ, կերծոտ, այսարի շեղավատի գազիսատը էլեկտրոներգիիս � Ավոլի ախալշոբիլի դավուշրի մաղարդիան դասախլեպաշի մի իղեպս ովորդի ուրատ ասլարիան դանամած, մեզ այն է դա շենտկոմ բավուշի մի իղեպս ուրից գս գամոլուպաշի ուրասլարիան դանամած, ասև է գայիս դեպա վաղուչ Արես տեկսմեից կս պիրուելի սեկտարբիտա նամոգմեն դեպա դանամատեպի 80% անի դանամատի խոյլա պեսիոն ռզորոմերիս մաղարմթաշից խորովս, ամոգմեն դեպա մասավովլեպս է դանամատեպի արանակլ է 85%